Առաջին անգամ Թուրքիայում նախագահի երթմնակալությունը լայն ձևաչափով խորհրդարանում ընտրված նախագահներն իրենց պաշտոնը ստանձնում էին համեստ արարողակարգով։ Ժողովրդական քվեարկության արդյունքներ նոտարերկյա պատվիրակությունների ներկայությամբ են ուժի մեջ մտել. 15 երկրի ղեկավար, 6 խորհրդարանի նախագահ, 12 վարչապետ, 40 նախարար, ոչ ամբողջական ցանկն է։ Միայն թե թուրքական մամուլը գրում է պատվիրակություններն ակնկալված աստիճանով չեն ներկայացված։ Թդեյս Զամանը նկատում է, որ հրավիրվածների ստույգ ցուցակը մամուլին չի ներկայացվել քննադատությունից խուսափելու համար։ Հատկապես Միացյալ Նահանգների պատվիրակությունը հիասթափեցրել է թուրք փորձագիտական շրջանակներին ու մտավախությունների առիթ դարձել։ Դեմոկրատ Հապերը գրել է, թե թուրք-ամերիկյան հարաբերություններում լարվածություն անդրադարձել է նաև այս արարողակարգի վրա, թեև պաշտոնական հրավերեր ուղարկվել Բարակ Օբամային ներկայացել է Անկարայում Սպիտակ տան գործերի ժամանակավոր հավատարմատարը։ Նույնիսկ Մոնղոլիայի և Սիերա Լեոնեի դեպքում պատվիրակությունը բաղկացած չի եղել մեկ մարդուց, ինչպես Թուրքիայում։ Հիշել է Պարբերականը, իսկ հյուրը Daily News-ը լրացրել համեմատությունների շարքը։ Նույնիսկ Ուկրաինայի նախագահ Պյոտր Պորոշենկոյի երթմնակալության արարողությանը Վաշինգտոնը ներկայացած էր 8 հոգանոց պատվիրակությամբ։ Ոչ մի թաքնված ուղերձ ավելի ուշ պարզաբանել է ամերիկյան պետ դեպի ներկայացուցիչը, լրատվամիջոցների ուշադրությունից չեն վրիպել նաև արարողակարգային ներփությունները։ Քանի դեռ նախկին նախագահը ճանապարհը զիջում է առաջին տիկնոջը, արաբական ծագումով Էմինե Էրդողանի ներկայությունն ամուսինը չի նկատում, շտապելով առաջինը մտնել Չանքայա, Թուրքիայի նախագահի նստավարը լինելուց առաջ 1915-ին սպանված անկարացի վաճառական Քասաբյանի տուն, ճիշտ քաղաքակիրթ Եվրոպա ձգտելու ճանապարհին։ Գյուլը, եթե հիշում եք, իր ելույթում նաև հատուկ մի քանի րոպե տրամադրեց իր կնոջը, շնորհակալություն հայտնելով և կարևորելով ու արժևորելով, և իրոք Թուրքիայի քաղաքական այսպես շրջանակներում Գյուլի կինը, որպես առաջին ուրեմն տիկին, բավական հետաքրքիր և կարևոր դեր ունի։ Իսկ Էրդողանի կինը նրան բավական զիջում է և կրթական ցենզով և շփման։ Հայրուն Իսագյուլը նաև Թուրքիայի նախագահների կանանցից երկրորդն է, ով գլխաշոր է կրում Աթաթուրքի կնոջից հետո։ Չանքայա պալատ տեղափոխվելու առաջին օրերին նա քննադատության ու բոյկոտի արժանացավ հաջորդ առաջին տիկնոջ համար թերթելով այդ էջը։ Մուսուլման կնոջ հանդերձանքի մի մասը լինելուց բացի, գլխաշորը նաև ենթատեքստ ունի։ Կանանցի գլխաշորը, մուսուլմանական հանդերձանքը, արդեն վաղուց վերածվել է քաղաքական իսլամի խորհրդանշանի։ Եվ Գյուլը, Էրդողանը, ինչպես նաև արտահայտություն զարգացում կուսակցության շատ ու շատ ներկայացուցիչների կանայք գլխաշորով են, և սա ոչ միայն զուտ հանդերձանքի նախընտրություն է կամ նախապատվություն է, այլև քաղաքական իրենց դիրքորոշման ցուցադրումն է։ Իսկ միջազգային հեռուստաալիքները ցուցադրում են, թե ինչպես Էրդողանը չի կարողանում Գյուլի շքանշանն ամրացնել։ Իր դիրքերը սակայն ամրացրեց։ Այսօր հրապարակվել և հաստատվել է Դավութոգլուի կառավարության կազմը։ Արտաքին գործերի նախարարը Մևլութ Չավուշօղլուն է, հայտնի Եվրախորհրդի խորհրդարանական վեհաժողովում իր նախագահությամբ։ Միջազգային կառույցում պաշտոնավարման ընթացքում նա աջակցել է Ադրբեջանի հակահայ նախաձեռնություններին։ Անի Ավետյան, Արթուր Հունանյան, ժամը լրատվական։